Այս անգամ մարդկանց երկիր հաղորդման հերոսները սոցիալական թեժ գծի ծառայության աշխատակիցներն են։ Ինչու է կինս լքել ինձ, կամ ինչպես վերացնել հեռուստացույցի էկրանից սև գիծը։ Նաև այսպիսի հարցեր են հնչում սոցիալական 114 թեժ գծի հեռախոսահամարին։ Գյուղապետը ճտեր է բաժանում իջ ընկերուհիներին, իսկ ինձ չի բաժանում։ Ինչու։ Լինում են դեպքեր, երբ մարդիկ ոչ թե որոշակի հարցով են զանգում, այլ պարզապես, որ պատմեն հոգսերը, մեկն իրենց սրտացավ լինի։ Դուք զանգահարել եք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության թեժգից։ Եթե ցանկանում եք ստանալ տեղեկատվություն կերտաթոշակների, նպաստների վճարման գործընթացի սկսման օրվա վերաբերյալ, սեղմեք 0։ Լսապողից այն կողմ ինչպիսին են նրանք, ում մենք հարցեր ենք տալիս, բողոքում, պատմում տարբեր խնդիրների մասին։ Մարդկանց երկիր, Հեղինե Ասրյանի հետ, այսօր 21-ին, երկրի եթերում։